Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, Civilnet-ի առցանց եթերում ես այսօր խոսելու եմ ֆինանսների փոխնախարար Արման Պողոսյանի հետ։ Մենք զրուցելու ենք գույքը հարկի փոփոխությունների մասին, որոնք վերջերս ընդունվեցին ազգային ժողովում արտահերթ ռեժիմով եւ դրանք առաջացրել են որոշակի տարաձայնություններ հանրության որոշակի շրջանակներում, անգամ հայտարարվում է, որ սա ձև է կամ տարբերակ է ուրեմն Երևանի կենտրոնում կամ բնիկ երևանցիների դեմ ուղղված քայլ է եւ այլ եւ այլ։ Մենք այս ամենի մասին կզրուցենք պարոն Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, ողջունում եմ ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Պարոն Պողոսյան, ինչ ասել է գույքը հարկը Հայաստանում եւ ինչ է դա նշանակում, որ ինչպիսի գույքի վրա է անկիրառվում։ Խնդրում եմ շատ կարճ ներկայացնեք օրենքի օբյեկտը, այսպես ասած։ Առհասարակ գույքը հարկը սեփականության իրավունքով հարկ վճարողին պատկանող շարժական ու անշարժ գույքի համար նախատեսված հարկ է, եթե լինենք շատ պարզունակ։ Նախաձեռնությունը, որի մասին այսօր խոսելու ենք, սակայն անդրադառնում է բացառապես անշարժ գույքի միավորների համար նախատեսված հարկման համակարգի փոփոխությանը եւ փոփոխության հիմնական նպատակը կայանում է հետեւյալը։ Գործնականում կարող ենք ասել, որ այսօր կիրառվող գույքային հարկերի համակարգը ըստ էության չի ծառայում իր առջև դրված հիմնական խնդրին, այն է համայնքային բյուջեները համապատասխան հարկային եկամուտներով ապահովելու խնդրին, եւ դա ունի իր խորքային պատճառը, որից ամենահիմնականը թերևս կայանում է նրանում, որ անշարժ գույքի միավորների հարկման բազան, որը կադաստրային արժեքն է, էականորեն տարբերվում է նույն այդ գույքային միավորների շուկայական արժեքից, այն իմաստով, որ մի քանի անգամ, երբեմն նաև տասնյակ անգամներով թերագնահատված է, այսինքն ավելի ցածր արժեք է կազմում, քան համապատասխան գույքի շուկայական արժեքը կարող է լինել։ Եվ քանի որ կադաստրային արժեքը համարվում է հարկման բազա, արդյունքում ստացվում է, որ այսօր անշարժ գույքի միավորների համար վճարվում է ոչ համարժեք կամ այսպես եթե ձևակերպենք խիստ ցածր խորհրդանշական հարկ։ Եթե ավելի ամփոփ ու թվերի լեզվով փորձեմ ներկայացնել, մենք մեր համայնքները գույքային հարկերի ձևով հավաքագրում են համախառն ներքին արդյունքի ընդամենը 0.2% չափով հարկ, այն պարագայում, երբ օրինակ մեզ հետ համադրելի երկրները հավաքագրում են առնվազն 5 անգամ ավելի շատ, 1%, 1.2%, օրինակ ինչպես Ռուսաստանի պարագայում է, կամ 1.1%, ինչպես հարևան Վրաստանի պարագայում է, եւ այս շարքը կարելի է երկար շարունակել։ Գնահատական կա, պարոն Պողոսյան, այս գույքը հարկի կիրառումից հետո, որ փուլ առ փուլ է կիրառվելու, ինչպես օրենքն է սահմանում, վերջնական փուլում համախառն ներքին արդյունքի որ մասը կկազմի գույքը հարկի իր ամբողջության մեջ։ Այո, բնականաբար նախ թույլ տվեք նշել, որ ընդունված օրենքի համաձայն նախատեսվում է այս համակարգային փոփոխությունը ամբողջությամբ ուժի մեջ մտցնել 6 տարիների ընթացքում։ Նախնական տարբերակում նախատեսված էր 4 տարի, բայց ազգային ժողովում քննարկումների արդյունքում կառավարություն եւ ազգային ժողովի համաձայնության եկան այդ ժամանակահատվածը եւս 2 տարով երկարացնելու հարցում։ Գնահատվում է, որ այսօրվա հավաքագրման ներուժը, որը շուրջ 9 միլիարդ դրամի կարգի է ամբողջ հանրապետությունում, բարեփոխումների վերջում, այսինքն 6-րդ տարվա ավարտին, կկազմի շուրջ 38-39 միլիարդ դրամ, այսինքն մի փոքր ավել քան 4 անգամ աճ ունենանք հաշվարկային ներուժի, եւ թե որքան կկազմի այդ պահին եղած համախառն ներքին արդյունքի կառուցվածքում, այստեղ մենք հիմք ենք ընդունելու համախառն ներքին արդյունքի աճի կանխատեսումային տվյալները եւ մեր գնահատմամբ մենք կմոտենանք ընդամենը 0.4-0.5%-ի միջակայքին, այսինքն անգամ 6 տարի հետո, անգամ այս բարեփոխումը կատարելուց հետո մենք նորից առնվազն 2 անգամ պակաս ցածր հարկային վերք ունենանք, քան մեզ հետ համադրելի շատ երկրներ։ Պարոն Պողոսյան, ձեզ կառավարությանը քննադատում են նրա համար, որ
տեղին չէր, ժամանակը չէր, որ այս պահին հատկապես կորոնավիրուսի համավարակի հարուցած սոցիալ-տնտեսական խնդիրների պայմաններում բերվեր այս օրինագիծը եւ ընդունվեր այն հատկապես արտահերթ ռեժիմով։ Արդյոք ճիշտ էր նոր հարկատեսակի, այսինքն հարկատեսակի ավելացման կամ դրույքաչափերի ավելացման քայլը իրականացնել հենց հիմա։ Կարևոր հարցադրում եք կատարում, բայց մի փոքր էլի նախապատմությամբ պետք է պատասխանեմ։ Այս համակարգային փոփոխությունը նախանշված էր մի քանի ռազմավարական նշանակությամբ հաստատություններով, այնպիսիք ինչպիսիք են օրինակ կառավարության ծրագիրը, հանրային ֆինանսների կառավարման 2019-23 թվականի միջոցառումների ծրագիրը, հարկային համակարգի բարեփոխումների հայեցակարգը եւ այլն։ Հիմա որպեսզի այդ նշածս փաստաթղթերով նախանշված ժամկետներում այս փոփոխությունը չկատարվի, այլ կատարվի մի փոքր ավելի ուշ, պետք են բավարար ծանրակշիռ պայմաններ։ Հիմա մենք միասին փորձենք գնահատել, արդյոք այդ պատճառները կան եւ արդյոք դրանք բավարար չափով ծանրակշիռ են, թե ոչ։ Հիմա գույքային հարկերի պարագայում այն հաշվարկվում է տարեկան կտրվածքով եւ վճարվում է մինչեւ ընթացիկ տարվա դեկտեմբերի 1-ը։ Սա առաջին արձանագրումն է։ Այսինքն առաջին անգամ նոր հաշվարկված կանոններով հարկը պետք է վճարվի 2021 թվականի դեկտեմբերի 1-ին, ասել է թե 17-18 ամիս հետո։ Երկրորդ, արդեն ասացի, որ նախատեսվում է նոր համակարգի կիրառության մեջ նել աստիճանաբար 6 տարիների ընթացքում, ընդ որում նախատեսվում է, որ առաջին տարում վճարվելու է նոր կանոններով հաշվարկվող գույքահարկի ընդամենը 25%։ Հիմա ինչն է այստեղ հետաքրքրական, այն որ շատ գույքային միավորների պարագայում նոր կանոններով հաշվարկվող հարկի 25% ավելի ցածր է, քան այս տարվա գույքահարկը։ Այսինքն շատ գույքային միավորների համար իսկ դրանց թիվը բավական այսպես տպավորիչ է, շուրջ 509,000 գույքային միավոր, դա մոտավորապես կեսն է գույքային միավորների, 2021 թվականին վճարելու են ավելի քիչ գույքահարկ, քան 2020 թվականին են վճարում։ Այսինքն, այստեղ պետք է մենք պատշաճ մասնագիտական մակարդակով գնահատական տանք իրողություններին։ Հիմա եթե մենք ասում ենք, որ 2021 թվականին մոտավորապես գույքային միավորների կեսի համար հարկային բեռը դեռ մի բան էլ նվազում է։ Կարող ենք արձանագրել, որ ստեղծված համավարակային իրավիճակը որքան էլ որ խոցելի է դարձել տնային տնտեսություններին, սեփականատերերին, ձեռնարկատերերին առհասարակ, այդուհանդերձ այս գործոնը հաշվի չառնել չենք կարող։ Հաջորդը, նախատեսվում է, որ 2022 թվականին վճարվելու է ընդամենը 30% նոր կանոններով հաշվարկվող հարկի։ Երրորդ տարում 35%, այսինքն աճի տեմպը բարեփոխումների առաջին փուլում այնքան դանդաղ է, որ առաջին անգամ սեփականատերերը այս փոփոխությունը այն էլ փոքր չափերով կսկսեն նկատել շուրջ 2.5 տարի հետո։ Իսկ 2.5 տարին մեր գնահատման բավական երկար ժամանակահատված է ստեղծված իրավիճակը հաղթահարելու եւ համարժեք հարկային բեռ։ Մենք չենք ասում, մենք բարձրացնում ենք հարկային բեռ։ Սա շատ կարևոր արձանագրում է, շատ կարևոր ուղերձ է, որը թույլ տվեք հղել մեր հեռուստադիտողին։ Այս բարեփոխումը նպատակ չունի պատժել բարձրաժեք գույք ունեցողին, նպատակ չունի պատժել առհասարակ սեփականատիրոջը։ Այս բարեփոխման նպատակը համարժեք գույքային հարկերի համակարգ ունենալն է, որովհետև երբ որ ներկայացնում էի թվերը, կարծում եմ ինձ հետ կհամաձայնեք, որ մենք գործնականում այսօր չունենք գույքային հարկերի համակարգ։ Երբ որ մենք նայում ենք համայնքի հիմնական եկամուտների կառուցվածքը, ցանկացած համայնք կարող ենք վերցնել, սկսած Երևան քաղաքից վերջացրած ամենափոքրիկ գյուղով կամ քաղաքով, եկամուտների կառուցվածքում թերևս ամենափոքր տեսակարար ունեցող եկամտատեսակը դա գույքային հարկն է։ Շատ լավ, պարոն Պողոսյան, այսպիսի հարց է բարձրացվում հանրության տարբեր շրջանակներում, որ իհարկե շքեղ գույքը պետք է հարկել եւ ավելի բարձր դրույքաչափերով պետք է հարկել համամասնորեն, բայց կան մարդիկ, որոնք Երևանի կենտրոնում կամ այլ Երևանի ուրեմն վարչական շրջաններում ունեն գուցե տարածքով մեծ բնակարաններ, բայց դա շքեղ գույք չի համարվում այն իմաստով, որ դրանք իրենք չեն ձեռք բերել, այս ժառանգություն են ստացել եւ հիմա իրենք պարտավոր կլինեն ավելի բարձր
թվեր եւ գումարներ վճարել դրանց համար, գուցե նաեւ շատերը կամ ինչ որ մի մասը պարտավորված լինել վաճառել իրենց գույքը Երևանի կենտրոնում, որ տեղափոխվել Երևանի այլ շրջաններ, որտեղ ավելի ցածր է այսպես ուրեմն շուկայական գինը եւ ուրեմն ստիպված լինել տեղափոխվել այլ վայրեր ապրելու։ Կա նման ռիսկ, կա նման խնդիր։ Տեսականորեն նման խնդիր ու երբեմն գործնականում կարող է բարձրացվել, բայց դուք մի ձևակերպում տվեցիք, որի հետ թույլ տվեք չհամաձայնել, այն առումով, որ գույքի շքեղ լինել չլինելը առաջարկում չկապել այն հանգամանքի հետ, թե ինքն անձամբ է ձեռք բերել, թե ժառանգել է կամ նվիրատվությամբ է ստացել, որովհետև գույքը կա այնպիսին, ինչպիսին որ կա, այսինքն եթե այն ընդհանրում է շքեղության չափորոշիչները, ուրեմն այդպիսին է, եթե ոչ, ուրեմն ոչ, բայց հիմա անդրադառնանք հարցի հիմնական էությանը, այո, միշտ կարող են լինել սեփականատերեր, որոնք ունեն այսպես ոչ իրենց եկամուտներին համարժեք գույք, եւ գործնականում այդ գույքի համար նախատեսվող հարկային բեռը հատկապես 5-6 տարի հետո կարող է համարժեք չլինել իրենց եկամուտներին։ Մենք սա չենք բացառում, բայց այստեղ շատ կարևոր ուղերձներ կան։ Առաջինը այն, որ առհասարակ գույքային հարկերը իրենց փիլիսոփայությամբ, իրենց գաղափարախոսությամբ պետք է դիտարկվեն առանձին եկամտային հարկերից, այսինքն գույքային հարկերը կան այնքանով, որքանով կա դրանց օբյեկտը, սեփականության իրավունքով պատկանող շենքը, շինությունը, արտադրամասը, կայանատերին եւ այլն, եւ վերջ, անկախ որևէ այլ հանգամանքից սեփականատերը ունի բավարարչախով եկամուտներ թե ոչ, բայց բնականաբար մենք չենք կարող այսպես կոշտ մոտեցում ունենալ այս հարցին, որովհետեւ ինչպես դուք նշեցիք, խոսքը վերաբերում է բնակարանին, առանձնատանը, որտեղ մարդիկ կարող են տարիներով ապրած լինել։ Մի հետաքրքիր հնարավորություն կա գործող օրենսդրությամբ, որի մասին քչերն են խոսում, որը սակայն մեր կարծիքով բավական լուրջ հնարավորություն է այս տեսակ խնդիրները առնվազն մեղմելու համար։ Ինչու՞մ է կայանում հարցը։ Գործող օրենսդրության նախատեսված է, որ համայնքի ավականին կարող է իր ամբողջ գույքային հարկերի բյուջեի 10%-ի շրջանակներում հասցեական արտոնություններ կիրառել համայնքի այս կամ այն խումբ սեփականատերերի նկատմամբ, ենթադրվում է, որ դրանք բնականաբար պետք է լինեն խոցելի խմբերում գտնվող սեփականատերերը, որոնք չունեն բավարար եկամուտներ կամ անաշխատունակ են կամ միայնակ ծերեր են, նպաստառուներ են եւ այլն։ Հիմա մեր գնահատմամբ այս 10%-ը լուրջ հնարավորություն է համայնքի ավականիների համար, հատկապես եթե հաշվի առնենք այն, որ այս 10%-ի հաշվարկման հիմքը, բազան մեծանում է, որովհետև որքան համայնքի գույքային հարկերի բյուջեն մեծ է, այնքան բնականաբար այս հնարավորությունը ընդլայնվում է։ Եվ նաև հաշվի առնելով այն, որ համայնքները ավելի լավ գիտեն, ավելի լավ կարողանան տեղորոշել հատկապես խոցելի շրջանակներին իրենց համայնքում, խոսքը վերաբերում է հատկապես փոքր բնակավայրերին։ Մենք նախատեսում ենք այս գործիքը առավելագույն արդյունավետությամբ օգտագործելու համար նախապայմաններ ստեղծել, որ ամենակարևորն է պայմաններ ստեղծել, որպեսզի այս գործիքը լինի հնարավորինս թափանցիկ ու հասցեական, այսինքն տվյալ համայնքի բնակիչները իմանան, վստահ լինեն, որ այդ հնարավորությունից օգտվում է իրենց համայնքի ամենից կարիքավոր խումբը։ Եթե տարիների ընթացքում կպարզի, որ այս հնարավորությունը բավարար չէ ձեր կողմից նշված խնդիրը լուծելու համար, միշտ կարելի է այն դարձնել քննարկման առարկա։ Բայց մեր գնահատմամբ այս պահին եղած հնարավորությունները բավարար են, որպեսզի մենք չունենանք այդպիսի դրամատիկ իրավիճակներ, երբ որ անձը չկարողանալով վճարել գույքային հարկը, պետք է ստիպված լինի հրաժարվել իր հայրական տնից, այսպես ձևակերպենք։ Պարոն Պողոսյան, հետևյալ հարցն է հետաքրքիր, ինչպես է ազդելու այս գույք հարկի դրույքաչափերի փոփոխությունները, բարձրացումները եւ այլն անշարժ գույքի շուկայի վրա, ինչպես է ազդելու շինարարության վրա, արդյոք այս ռիսկերը հաշվարկած են, արդյոք սրանք կարող են հանգեցնել որոշակի խնդիրների կամ ամորտիզացիոն ռիսկերի իրենց համար։ Բնականաբար այս ռիսկերը հաշվի առնված են, ավելին առհասարակ տնտեսական ակտիվության վրա, երկրի ներդրումային գրավչության վրա, վարձակալական վճարների վրա, բոլոր այս հնարավոր ռիսկերը գնահատված են, բայց քանի որ դուք կենտրոնացաք անշարժ գույքի գների վրա, ավելի շատ խոսենք այդ մասին։ Շուկայի վրա, ես։ Այո։ Նախ թույլ տվեք նկատել, որ
հաշվարկված հարկման բազաները, որոնք մենք պայմանականորեն ունայր օրենքի իմաստով անվանում ենք շուկայական արժեքին մոտարկված արժեքներ, առնվազն 20%-ով ավելի ցածր են, քան շուկայական գներն են։ Այս փոքրիկ կամ ոչ այնքան փոքրիկ տարբերությունը նախատեսվել է հատուկ նրա համար, որպեսզի ամեն քայլափոխի չունենանք գույքային միավոր, որի հարկման բազան ավելին է, քան իր շուկայական գինը կարող է լինել։ Սա մեկ։ Երկրորդը, գնահատումները կատարված են 2018 թվականի տարեսկզբի գների հիման վրա, մինչդեռ մենք գիտենք, որ 2018 թվականի տարեսկզբից մինչև 2020 թվականի մարտ ամիսը գները անշեղորեն աճել են անշարժ գույքի շուկայում, բայց այդ գնահատման արդյունքները մնացել են նույնը։ Սա երկրորդ դիտարկումն է այն իմաստով, որ հաշվարկված հարկման բազան, որը անվանում ենք շուկայական արժեքին մոտարկված հարկման բազա, այս պահին դեռևս շարունակում է էականորեն ավելի ցածր լինել, քան այս պահին եղած շուկայական գներն են։ Մեր երրորդ դիտարկումը այս հարցով վերաբերում է նրան, որ թեև օրենքում նախատեսված է, որ յուրաքանչյուր հերթական վերագնահատումը կատարվելու է 3 տարին մեկ անգամ, այդուհանդերձ ոչինչ չի խանգարում, որ եթե հանկարծ Աստված մի հարասը մենք ունենանք խորացող ճգնաժամ, ունենանք անշարժ գույքի շուկայի վրա բացասական այսպես ազդեցություններ, կառավարությունը կարող է դիմել ազգային ժողովին եւ առաջարկել ավելի կարճ ժամկետներում իրականացնել վերագնահատումներ։ Սա մեկ, եւ երկրորդը, այս վերագնահատումների հիմքում ընկած է գույքային միավորի բազային արժեքը, որը ամենաառաջին գոտում Երևանի փոքր կենտրոնում գտնվող շինությունների համար նախատեսված է 700,000 դրամի չափով, այնուհետ նվազող գործակիցներով նվազում է մինչև հանրապետության սահմանամերձ բնակավայրեր, մենք 20 գոտիների ենք բաժանել ամբողջ հանրապետությունը, իսկ հողամասերի համար այդ բազային արժեքը 330,000 դրամ է, որը նորից նույն տրամաբանությամբ նվազում է մինչև սահմանամերձ գյուղեր, երբ օրինակ հասնում է 92 դրամի։ Այսինքն միշտ կարելի է այս բազային արժեքները վերանայել այնպես, որ հարկման բազան ոչ մի դեպքում չլինի բարձր, քան շուկայական արժեքն է։ Պարոն Պողոսյան, ինչպես է հաշվարկվում շուկայական արժեքը եւ ինչպես է հաշվարկվում կադաստրային արժեքը, որտեղ երկու հասկացությունների հետ մենք գործ ունենք, կադաստրային արժեքը վերջին շրջանում նաեւ բարձրացվել է, ինչպես են դրանք հաշվարկվում, որովհետեւ մարդկանց հասկանալի լինի, այսինքն ինչպես է, որ իմ 3 մարդու քաղաքացու 3 սենյականի, ասենք, բնակարանը ենթադրենք հաշվարկվում է, չգիտեմ, $80,000 կամ $60,000, ինչպես է դա հաշվարկվելու։ Շուկայական արժեքը գաղտնիք չեմ լինի բացահայտած, եթե ասեմ, որ ձևավորվում է ցանկացած ապրանքի, այդ թվում անշարժ գույքի առաջարկի եւ պահանջարկի հարաբերակցությամբ, իսկ կադաստրային արժեքը, որը որ մենք ձգտում ենք մոտարկել շուկայական արժեքին, հաշվարկվում է կոնկրետ մեթոդաբանությամբ, ընդ որում օրենքով ամրագրված մեթոդաբանությամբ, այդ օրենքը ընդունվել է 2019 թվականի նոյեմբերին եւ նորից ուժի մեջ է մտնում 2021 թվականի հունվարի 1-ից եւ այդ օրենքի համաձայն կադաստրային արժեքի կամ շուկայականի մոտարկված արժեքի հաշվարկման համար հաշվի են առնվում տվյալ գույքի վրա ազդող բոլոր էական գործոնները։ Բնականաբար ամենից էական գործոնը գտնվելու վայրն է, ըստ նշածս գոտիականության։ Այնուհետ հաշվի են առնվում այնպիսի կարևոր ցուցանիշներ, ինչպիսին է օրինակ, եթե խոսում ենք, ասենք, բազմաբնակարան բնակելի շենքերի բնակարանների մասին, օրինակ հարկայնությունը, որ հարկում է գտնվում, մաշվածությունը, այսինքն որ թվականի կառուցված շինությունը, առաստաղի բարձրությունը, նյութերը, այսինքն բոլոր հնարավոր գործոնները, որոնք որոշակի կոնկրետ ազդեցություն կարող են ունենալ տվյալ գույքային միավորի վրա։ Պայմանական օրինակ կամ օրինակ, ասենք, վթարայնության աստիճանը։ Պայմանական օրինակ վերեմ, օրինակ 3-րդ կարգի վթարային շենքերի համար օգտագործվում է 0.7 գործակից, ինչը նշանակում է, որ այլ հավասար պայմաններում վերցվում է հաշվարկված բազայի 70%։ 4-րդ կարգի վթարայնություն ունեցող
շենքերի համար բազան առհասարակ 0 է, այսինքն ընդհանրապես գույքարակ չի հաշվարկվում։ Պարոն Պողոսյան, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ հերթով, այսինքն պետք է նստեն հերթով հաշվեն, հա, ամեն մեկի բնակարանը 3-րդ հարկում է, 4-րդ հարկում է, ինչ գույք է, քանի սենյակ է եւ այլ եւ այդմ կադաստրում արժեքներ գրեն իրանց մոտ, թե դա ավտոմատացված ինչ-որ մի համակարգի միջոցով է տեղի ունենալու, որ միանգամից, այսինքն բոլորը տեսնեն եւ բոլորը հասկանան եւ բոլորին պարզ լինի, որ այս մեթոդաբանությամբ է հաշվարկված եւ այս կարգի է իրենց տան արժեքը կամ գինը եւ մյուսը ինչու մենք չունենք այսօր արդեն ավտոմատացված ինչ-որ հաշվիչ, որ մարդը մտնի եւ ասենք իր տան քառակուսին, չգիտեմ, սենյակայնությունը մյուսը այնտեղ մուտքագրի եւ ցույց տա դրանից բխի իր գույքահարկը եւ տեսնի եւ հասկանա ինչքան է ինքը վճարելու։ Մեթոդաբանությունը, ինչպես ասացի, ընդունված է օրենքով եւ բնականաբար հրապարակված է, ցանկացած ոք կարող է այդ տրամաբանությանը կամ գործոններին ծանոթանալ։ Ինչ վերաբերում է հաշվարկման ընթացակարգին կամ տեխնիկային, այո, դա իրականացվում է կադաստրի կոմիտեի կողմից ինքնաշխատ եղանակով, այսինքն տվյալների բազայի հետ աշխատում է ինքնաշխատ համակարգ, որը եղած տեղեկատվությամբ հաշվարկում է կադաստրային բազան եւ տեղայնացնում է համապատասխան համայնքների վրա, այսինքն այն համայնքին է վերագրվում, որտեղ գտնվում է տվյալ գույքային միավորը։ Ինչ վերաբերում է հաշվիչին, սա շատ կարևոր է, այո, որպեսզի մեր սեփականատերերը կարողանան ծանոթանալ իրենց գույքային միավորի ապագա հարկային բեռին եւ ըստ այլն վերաբերում ձևավորել, որովհետեւ շատ հաճախ այս խոսակցությունները շատ էմոցիոնալ են հենց թեկուզային պատճառով, որ նրանք չգիտեն եւ մտածում են, որ սարսափելի մեծ հարկային բեռ է իրենց սպասում, բայց երբ որ մենք օգնում ենք կողմնորոշվել, լրացուցիչ տեղեկատվություն ենք տալիս, նրանք իրենք էլ համոզվում են, որ շատ համարժեք է նոր առաջարկող բեռը իրենց բնակարանի եւ ի ուրախություն մեզ բոլորիս ասեմ, որ մոտ օրերս կլինի արդեն այդ հաշվիչը։ Ես արդեն եմ ունեցել խոսելու կադաստրի կոմիտեի գործընկերների հետ եւ օրերի ընթացքում այդ հաշվիչը կլինի եւ քաղաքացիները կարող են բնականաբար օգտվել դրանից։ Պարոն Պողոսյան, եւ վերջին հարցը, ինչպես է այս օրենսդրական նախաձեռնությունը, որ արդեն օրենքի տեսք է ստացել, ազդելու երկրի ինվեստիցիոն ներդրումային միջավայրի վրա։ Արդյոք որոշակի զսպող հանգամանք կարող է լինել, որ մարդիկ, ասենք, շենք կառուցելուց մի երկու անգամ մտածեն, որովհետև ուրեմն հարկատեսակը բարձր է, շատ մեծ գույք հարկ պետք է վճարեն եւ այլ, թե սա կարող ավելի կանոնակարգել ոլորտը։ Այսինքն այլ կերպ ասած, ինչպես անել, որ մարդը շքեղ բնակարան կամ շքեղ տուն կառուցելիս կամ շքեղ շենք կառուցելիս չմտածի, որ Հայաստանում դա թանկ կլինի եւ գնա հարևան պետությունում կառուցի եւ այնտեղ բիզնես իրականացնի։ Մենք համոզմունք ունենք, որ չենք ունենա այդպիսի իրավիճակ, երբ որ ներդրողի կամ գործարարի կամ պարզապես սեփականատիրոջ կողմից կայացվող որոշումների վրա գույքահարկը կլինի վճռորոշ գործոն։ Ինչու՞, որովհետև Վրաստանի օրինակը նորից բերեմ, Վրաստանը շատերը դիտարկում են որպես ներդրումային գրավչություն ունեցող բավական հետաքրքիր երկիր, որտեղ արդեն ասացի, որ շուրջ 5.5 անգամ ավելի շատ գույքային հարկ է հավաքագրվում հարաբերականորեն, քան Հայաստանի Հանրապետությունում։ Եվ սրան եթե գումարենք նաև մեր դիտարկումները ու վերլուծության արդյունքները, որոնք ցույց են տալիս, որ ցանկացած տեսակի գույքային միավորի վրա լինի դա բնակելի նշանակության, արտադրական թե հասարակական նշանակության գույք, որոնք տնօրինվում են ձեռնարկատերերի կողմից, գույքային հարկերի համար առաջարկվող նոր մեծությունները չեն կարող լինել ոչ համարժեք բեռ։ Մենք վերլուծության ենք ենթարկել գործարարության շուրջ 1 տասնյակ ոլորտներ, հազարավոր գույքային միավորներ եւ ընդհանուր եզրահանգումն այն է, որ նոր առաջարկվող հարկային բեռը միջին շահութաբերությամբ աշխատող ձեռնարկատիրական նախագծի պարագայում չի գերազանցելու իր իրացման շրջանառությունների 1 առավելագույնը 1.5%-ը։ Ու երբ որ զուգահեռներ ենք անցկացնում այս նույն ցուցանիշներով մեզ հետ համադրելի ու ոչ այնքան համադրելի երկրների հետ, մենք համոզմունք ունենք, որ այս նախաձեռնությամբ մենք պարզապես աղճատված հարկման բազան եւ առհասարակ աղճատված հարկային բեռը դարձնում ենք համարժեք տվյալ գույքի նշանակությանը կամ տվյալ գույքից գեներացվող եկամուտներին։ Պարոն Պողոսյան, բացված կա թե
Վերջնական երբ որ կիրառվի, հա, այս ամբողջությամբ, այս փուլ անցնելուց հետո, օրենքը կիրառվելուց հետո, այդ 40 միլիարդ դրամը, որ գոյանա գույքահարկից կամ 40 միլիարդ եւ ավել դրամը գույքահարկից, որ գոյանա, ինչպես դուք եք ասում, ամբողջությամբ օրենքը ուժի մեջ մտնելուց հետո, որքան մասն է դրա Երևանին ընկնում, այսպես Երևան համայնքին ընկնում, որքանը Գյումրիին, որքանը այլ քաղաքների, նման պատկերացում, նման բացված կա։ Բնականաբար, այո, նման բացվածք կա, ես հիմա դժվարանամ կոնկրետ թվերով նշել այս կամ այն համայնքին վերագրվող կոնկրետ չափը, բայց կարող եմ նշել մի ընդհանուր հատկանիշ կամ երևույթ, որը նույնն է բոլոր համայնքների համար եւ շատ կարեւոր է այս փոփոխությունների տրամաբանությունը ճիշտ ընկալելու առումով։ Այն, որ գույքային հարկերը, որոնք որ հավաքագրվելու են այս կամ այն համայնքի, լինի դա քաղաք, գյուղ, բյուջեներ, ծառայելու են տվյալ համայնքում համայնքային կյանքի բարելավման համար, այսինքն ավելի լավ հանրային բարիքներ ստեղծելուն եւ հանրության շրջանում տեղաբաշխելուն։ Հակառակ պարագայում թյուր կլինեն մեր ակնկալիքները ունենալ լավ քաղաքային տրանսպորտ, աղբահանություն, կանաչապատում, լավ ճանապարհներ, լուսավորություն, հանրակրթական հաստատություններ, նախադպրոցական հաստատություններ առանց համարժեք գույքային հարկեր վճարելու, որովհետև մենք պետք է մեր համայնքներին ուժեղացնենք, դարձնենք ֆինանսապես իրապես անկախ գործուն տնտեսություններ, որոնք ունակ կլինեն լուծել իրենց համայնքի, իրենց բնակիչների առջև ծառացած այսօրինակ խնդիրներ։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, հետաքրքիր հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Ես զրուցեցի ֆինանսների փոխնախարար Արման Պողոսյանի հետ։